Մայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկում համար 14-ը, միացիր, որ փոխենք։ Անդրանիկ Հևանյանի Երեքու ժամը, քո պայքարի ժամը, որ ասես քո ոչն այս սրտերին, պետաց կանիր, ձերքըդ պազիր, ու ասա այո մեր պայքարին։ Մայր Հայաստան դաշինքի ապակրական Անդրանիկ հավաքը հայտարարվում է հացված։ Եվ ես այսօր կոչ եմ անում բոլոր ազնիվ, ազգանվեր, պարկեշտ և գործուն հայրին զբաղվել քաղաքականությամբ, քանի որ եթե չզբաղվենք մենք, ապա այդ թափուր տեղը նորից կլցնեն տականքները, և այնուհետև նրանց կողմից պարտադրված մահաբեր քաղաքականությունը կզբաղվի մեզանով։ Արցախում ենք առաջին անգամ մեծացրել մեր զավթած հայրենիքը։ Միացին, որ փոխենք։ Մոտիվացիան այս ընտրություններին մասնակցելու, Հայաստանում ու Երևանում ապրելն է։ Ես ինքս ինձ դնում եմ այդ պայքարի զոհասեղանի, ով ուզում է հավատա, բարի, ով չի հավատա, կհավատացնենք։ Հավաքանով ու քաղաքապետի պաշտոնի պայքարքը։ Մայր Հայաստան դաշինք, միացիր, որ փոխենք։